1994 թվականից հետո աննախադեպ թեժբախումներ այսօր ընթացան Ղարաբաղը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկարությամբ։ Նման լարվածություն չէր եղել պատերազմական գործողություններից հետո։ Նաև այս մասին ենք զրուցելու Ազատություն ռադիոկայանի տեսակետների Խաչմերուկ հաղորդաշարի այսօրվա հյուրերի՝ ռազմավարական և ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն Մանվել Սարգսյանի և Ստեփանակերտում լույս տեսնող անալիտիկոն Հարդեսի գլխավոր խմբագիր Գեղան Բաղդասարյանի հետ։ Մինչև հայտնի կդառնային այս իրադարձությունների, արդեն մեր գործընկերներից մեկը, քաղաքական վերլուծաբան Թաթուլ Հակոբյանը, այսպիսի մի հոդված էր գրել, որ Հայաստանի և Ադրբեջանի նախագահների միջև Վաշինգտոնում հանդիպում չկայացավ, ինչը նշանակում է, որ կողմերը խոսելու բան չունեն, որ բանակցային գործընթացը խորը փակուղում է, դա նշանակում է, որ ցավոք սահմանում և սահմանամերձ գյուղերում շարունակելու են զոհվել երիտասարդ տղաներ, անմեղ քաղաքացիներ։ Այս կանխատեսումը կարծես ամբողջովին իրականացավ։ Արդյոք ուղղակի փոխկապակցվածության մեջ են այս թեժբախումները և այն, ինչ որ տեղի է ունենում Միացյալ Նահանգներում։ Անդրեյ Պարսարքսյան, միանշանակ սա կարող ավելի մեծ ծավալի գործողություններ են, բայց հեյությունը նույնն է, Ադրբեջանը տարիներ շարունակ բացահայտ խոսում է, որ շփման գծի այս իրադարձությունները կապված են դիվանագիտության հետ և անգամ կոչել են իրենց ռազմական դիվանագիտություն, այսինքն ազդելու համար Հայաստանի և միջազգային համայնության վրա, այն փորձելով, ասենք, ավելի լավ նպաստավոր դիրքեր ստեղծել բանակցային պրոցեսում։ Ես կարծում եմ նույնն է, և այս ծավալներ կապված է այն խոշոր քաղաքական իրադարձությունների հետ, դիվանագիտական, որոնք ծավալվում են այս օրերի Միացյալ Նահանգներում։ Եղած ինֆորմացիայից պարզ երևում է, որ բոլոր երկրները ունեն լրջագույն խնդիրներ, և Հայաստանը, և Ադրբեջանը, և Թուրքիան, և ամեն մեկ փորձում է իր համար նպաստավոր վիճակ ստեղծի այդ հանդիպումներում։ Բաղդասարյան, արդեն տևական ժամանակ է առկա է մի իրավիճակ, երբ որ միջազգային կարևոր հանդիպումներից կամ իրադարձություններից առաջ ընդհանրապես անմիջապես սրվում է իրավիճակը սահմանային գոտում։ Տրամաբանությունը որն է այս հենց այս հանդիպումներից առաջ լարվածության էսկալացիան։ Դե տրամաբանություն միշտ էլ կա դրանում, ինչպես պարոն Սարգսյանն ասաց, դա ռազմական դիվանագիտության կոնկրետ դրսևորումներից մեկն է, բայց դա ավելի շատ մարտավարական խնդիր է տվյալ դեպքում, այս կամ այն հանդիպումից առաջ, հետո կամ հանդիպման ժամանակ։ Ըստ իսկ նաև ռազմավարական հանգամանք այս ամենում, Ադրբեջանի ղեկավարի վերջին հայտարարությունները փաստորեն խոսում են այն մասին, որ փաստացի Ադրբեջանը աստիճանաբար հրաժարվում է բանակցային գործընթացից և իմաստ չի տեսնում համանախագահների հետ ամենատարբեր հանդիպումներում։ Նման հայտարարություններից հետո բնականաբար կարելի է ենթադրել, որ այս երկիրը կամ այդ երկրի քաղաքական էլիտը որոշակի հաշվարկ ունի և ինչ-որ բաների հետ հույս է կապում, և այս վերջին իրադարձություններն էլ հենց այդ որոշակի հաշվարկների հետ է կապված։ Մենք գիտենք այսբերգի միայն վերի մասը, մենք չգիտենք խորքային, թե ինչ գործընթացներ են կատարում։ Ուզում եմ ասել, որ կարելի էր ենթադրել, որ բանակցային գործընթացից աստիճանաբար հեռանալով Ադրբեջանը ունի ևս մի պլան, պլան Բ, որը ամիջականորեն ըստ երևույթին առնչվելու է շփման գծի հետ։ Տեսեք, եթե մինչ այս հիմնականում ընդունված էր, որ միջնորդներին մեղադրում էր ադրբեջանական կողմը, մանավանդ վերջին շրջանում նաև հայկական կողմից են հնչում մեղադրող կամ կշտամբանքի խոսքեր, որ հենց ԵԱԿ-ի Մինսկի խմբի անհետևողականության և խիստ քննադատությունների բացակայության պատճառով է, որ Ադրբեջանն անգամ ամեն անգամ անտեսելով վերջիններիս հայտարարությունները անցնում է գործողությունների։ Ես պետք է հիշեցնեմ Կասպրչիկի հայտարարությունը, որ օգտվելով Զատիկի և Նովրուզի զերծ մնան գործողություններ, և ահա ինչ է տեղի ունենում։ Արդյոք այս քննադատությունը ձեր գնահատմամբ տեղին է։ Գիտեք, Մինսկի խումբը, այդ եռանախագահությունը արդեն վաղուց բանակցային, ասենք, ինչ-որ պրոցես կազմակերպող ինչ-որ օղակից վերածվել գեոստրատեգիկ մեխանիզմի, ասենքն իր հսկողության տակ պահելու, ազդելու այս պրոցեսների վրա։ Կոնֆլիկտի կողմերը դա պարզ հասկանում են, որ պարզ հստակ քաղաքականություն է վարվում, այդպես չէ, գերտերություններ են, որոնք որ ունեն հստակ դիրքորոշում և ազդում են։ Ստեղից է ծնվում արդեն այն
ինչ որտեղ գուցե միամիտ մոտեցումը կողմերի, որ կարելի է գանգատվել մի քիչ, ասենց պահեք, նենց պահեք, դա գանգատվելու բան չկա, դա լուրջ քաղաքական խնդիրներ են։ Եվ Ադրբեջանը այս կտրուկ մոտեցումները ցուցաբերելով այս վերջին տարիներին կամ այս տարվա սկզբից, արդեն իսկ փորձում է ստեղծել մի վիճակ, որ ընդհանրապես կասկածի տակ դնի այդ մեխանիզմը։ Ուսում են, որ պետք է ամբողջ Մինսկի խումբը մասնակցի, 11 պետությունն են, 11-ը պետք է մասնակցեն, այսպես չի լինի, Թուրքիան ընդհանրապես իր խնդիրների հետ կապված զուգահեռ են բերում։ Ասում են, ընդհանրապես ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է լուծարել։ Նման պրոցեսներ են աշխարհում նկատվում, սա շատ լուրջ բաներ են, պետք է լուրջ վերաբերվել այս ամեն ինչին։ Գալիս է դրանից, որ իսկապես պրոբլեմներ ունեցող երկրները արդեն զգում են, որ իրենց խնդիրները կապված են գերտերությունների հետ անմիջապես, եւ փորձում են այստեղ լուծումներ գտնել։ Հայաստանը հիմա մի բան ասի, մյուսը, Հայաստանը ասում են, չոք մեզ հավասարացնում Ադրբեջանի հետ, թեզ է։ Ադրբեջանը ուրիշ բան ասում, որ դուք ստատուս կվո եք պահում, վաղը մի ուրիշ բան են ասելու։ Սա բանակցային պրոցես չի, հիմա ասածը դա է, սա արդեն քաղաքականություն է, որը վարում են, ասեք, տվյալ օղակում երկրները եւ գերտերությունները։ Ես հասկանում եմ, որ այս հարցին, որ պատրաստվում եմ տալ պատասխանելու համար, բեղմ ասած, տեղեկատվությունը բավարար չէ, հա, բայց փորձենք ուղղակի վերլուծություններ անել։ Տեսեք, այս գագաթնան ժողովից առաջ, ինչպես ԵԱՀԿ Մինսկի խմբում ամերիկացի նախագահ Ջեյմս Վորլիքը, այնպես էլ ԱՄՆ կոնգրեսականները կարծես ամեն ինչ անում էին, որ Վաշինգտոնում Սերժ Սարգսյանն ու Իլհամ Ալիևը հանդիպը կազմակերպեին, բայց հիմա այն չկայացավ եւ այսպիսի ընդհանրություններ կան, որ տապալման մեղքը, այսպես ասած, հենց Ադրբեջանի նախագահն է, որովհետեւ սեղանին դրվելու էին հակ մարդության գոտում բարբերաբար տեղի ունեցող բախումները կանխելու եւ մարդկային կյանքերը խնայելու նպատակով հրադադարի պահպանման ռեժիմի վերահսկողության միջազգային մեխանիզմները, որքանով է տեղին համարում կամ հիմնավոր համարում այս վերլուծությունը։ Որոշակի հիմք կան նման դիտարկման համար, որովհետեւ վերջին շրջանում բանակցային գործընթացում շեշտը դրվում է հենց հետաքննության մեխանիզմների արմատավորման վրա, միջադեպերի հետաքննման մեխանիզմները։ Եվ ըստ երևույթին այս պայմաններում բանակցային գործընթացում Ադրբեջանը պատեպատեր խփում, չգիտեր ինչ աներ, հասկանում էր, որ դեպքերի ընթացքը ամենևին էլ իրոք դինչեր, դրա համար են թե բանակցային ձևաչափը փոխելու կոչերը, թե քննադատությունը Մինսկի խմբի, թե ամենատարբեր ուրիշ ձևաչափերում Ղարաբաղյան խնդիրը առաջ տանելը։ Բայց ամիջականորեն կապել նահանգներում կայանալիք այդ հանդիպման հետ ես լուրջ հիմք չեմ տեսնում։ Գործընթացը սկսել է ավելի վաղ, եւ նախքան այդ հանդիպումը Ադրբեջանի ղեկավարի հայտարարությունները եւս վկայում էին, որ Ադրբեջանը կրկնեմ կամաց կոպիտ ասած փասափուս են հավաքում բանակցային գործընթացից։ Արդյոք պատրաստ է Ադրբեջանը պատերազմի, թե ոչ, միանշանակ չեմ կարող պատասխանել, բայց որ որոշակի հաշվարկներ, որոշակի ծրագիր ունի, դա միանշանակ է։ Ինձ համար ամենացավալին հենց սա է։ Մեր գործողությունները միշտ իրադարձային, անդրադարձային են։ Կրակում են, պատասխանում ենք, չեն կրակում, մենք էլ չենք կրակում, հայտարարություն են անում, պատասխանում ենք։ Ինձ անհանգստացնող հանգամանք սա է, որ մենք պլան Բ չունենք։ Ադրբեջան ունի, շատ հնարավոր է ապաշնոր պլանը, եւ հենց դեպքերի ընթացքը սահմանին ցույց տվեց, որ իսկապես ապաշնոր պլան էր դա, բայց այսպես թե այնպես, կա որոշակի հաշվարկ, կա որոշակի պլան, այն ինչ մենք ցավոք սրտի չունենք։ Եկեք հիշեցնեմ, որ Սերժ Սարգսյանը Հարվարդի Քենեդի անվան կառավարման դպրոցում անդրադարձավ Ադրբեջանի պահվածքից, մի հատված մեջ բերենք իր ելույթից, նա ասաց, որ Ադրբեջանի իշխանությունները ամենքեր փորձում են պահել սահմանային լարվածությունը եւ հանդգնորեն պարզենում դրանով, հրաապարակավ մեղադրում են միջնորդներին անգործության մեջ եւ սեփական ժողովրդի մոտ հերոսանում դրանով, շփման գծում անվտանգության միջոցառումները ամրապնդելու Մինսկի խմբի առաջարկն անվանում են տարօրինակ եւ զարմանում դրանց, եւ նա ասաց, որ գտնվելով այս հաստատությունում ուզում եմ մի առաջարկ անել, դիմել մի առաջարկով, դիտենք։ Գտնվելով այս հաստատությունում ուզում եմ օգտվել առիթից եւ ձեզ դիմել մի առաջարկով։ Խնդրեի պարոն Էլիսոնին դիտարկել Քենեդի դպրոցի քաղաքականության ինստիտուտում մի հետազոտություն իրականացնելու հնարավորությունը, որը մանրակրկիտ կերպով ուսումնասիրի թե հայկական
եւ թե ադրբեջանական մամուլի հրապարակումները, գիտական հոդվածները, երկու կողմի բարձրաստիճան պաշտոնյաների հրապարակային հայտարարությունները, երկու կողմի հասարակական կազմակերպությունների զեկույցները, եթե իհարկե այդպիսիք դեռ կան Ադրբեջանում, եւ գալ սեփական եզրակացությամբ. Ես չեմ ասում, որ օրեն հավատացեք իմ խոսքին, ուսումնասիրեք եւ տեսեք, ով է պատերազմ քարոզում, ով է սահմանային լարվածություն հրահրում, ով է ատելություն քարոզում, ընդ որում ոչ միայն իշխանությունների, այլև հենց հայ ժողովրդի դեմ։ Ինչու եմ սա շեշտում։ Ենթադրենք, վաղը իշխանությունները համաձայնության եկան, ինչպես են հաշտվելու իրար ատող հասարակությունները։ Կարծում եմ, հետազոտության բացահայտումները շատ հետաքրական կլինեն, այդ թվում նաև մեզ համար։ Իսկ ունեք արդյոք այդ հարցի սեփական պատասխանը, արդյոք հայկական կողմում նույնպես չկան պատերազմ քարոզողներ, ատելություն քարոզողներ, հա՞։ Նախ ասեմ ամենակարևորը, չեմ կարծում, թե նման ուսումնասիրության կարիք կա, կամ ավելի ճիշտ հավելյալ ուսումնասիրության կարիք։ Եղել են բազմաթիվ ուսումնասիրություններ եւ իրավիճակը հիմնականում միանշանակ ու պարզ է, ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ Ադրբեջանը տարում է պետական մակարդակով հակահայ քաղաքականություն, փաստացի ռասիստական քաղաքականություն, եւ այս մասին բոլորը գիտեն։ Այլ հարց է, թե արդյոք Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը այն պետություններն են, այն կշիռը, վարկը ունեն միջազգային հարթության վրա եւ ինքնիշխանության այն բավարար ռեսուրսը ունեն, որ այս բացահայտ ակնհայտ փաստից կարող են, այս ակնհայտ փաստը կարող են դարձնել միջազգային քաղաքականության օրակարգ եւ հասնել կոնկրետ արդյունքի։ Այս համասարանի, մեկ այլ համասարանի, այս կամ այն ուսումնասիրությունը ոչինչ չեն ավելացնի, ընդհանրապես ուսումնասիրությունների վրա մեկնել կավելանա։ Խնդիրը նրանում չէ, թե արդյոք ով է իսկապես նման քաղաքականություն տանում, եւ խնդիրը արդյոք նրանում չէ նաեւ, թե հայաստանյան կողմը որքանով է պատասխանում կամ չի պատասխանում։ Բայց փորձենք կշրի վրա դնել, հայաստանյան կողմում ավելի շատ են այն ուժերը, որոնք այս հրահրում են պատերազմական մթնոլորտը, թե հաշտություն քարոզողները, ձեր սեփական դիտարկումներով։ Կարծում որ մեզ մոտ նման սուր է այդ պրոբլեմը պատերազմ քարոզելու։ Հիմա բոլոր երկրներում էլ անպայման կլինեն ինչ-որ խմբեր, մեր մոտ ասեք երկրապահներ կամ նախկին զինվորներ կամ ինչ-որ ուսակցուներ, որոնք անպայման պիտի ասեն, որ մենք պիտի ջախջախենք, բան։ Դա ցանկացած երկրում, սկսած Միացյալ Նահանգներից, ամեն տեղի կա։ Դա չի մթնոլորտ ստեղծողը։ Իսկապես, Եղամուտի ճիշտ ասում, խնդիրը նա է, դու ինչ քաղաքականություն ես բարում, թեկուզ տեղեկատվական քաղաքականություն, կամ ասեք հանրությանը ոնց ես ներկայացնում խնդիրները։ Ես հակառակը կասեմ, տասնամյակներ Հայաստանում վարվել էր քաղաքականություն, ես չեմ կարծում միջև էր դիտակցված, որը ավելի է վատացրել վիճակը։ Այսինքն անընդհատ լռել, ավելորդ բան չանել, չգիտեմ, այս մի իրավունքը իզուր չբարձրացնել, իրավունքներից հրաժարվել, մարդիկ խորքային համոզմունք ունեին, որ եթե քիչ խոսես, մի բան անես, անգամ չասես, չուզես ոչ մի բան, դա քեզ ավելի է ուժեղացնում։ Դա էլ վերել է ինչ-որ, չգիտեմ, այս մի վիճակի, որտեղ սկսեց լղոզվել քաղաքականությունը։ Այսօրվա բանակի քաղաքականությունը սանձահարման, դա պիտի 15 տարի առաջ լիներ, բայց տեսեք 15 տարի մարդիկ մտածել են, մինչև եկել հասկացել են, որ հստակ դոկտրին կարող ես ունենալ, կիրառել ու համաշխարհային հանրությանը ներկայացնել, եւ ճանաչվում է դա։ Այս հրամ ասեմ խոսքը։ Եվ մեր զրույցի վերջում ես ուզում եմ անդրադառնալ մի իրադարձության, որի մասին պիտի առաջինը խոսեինք, եթե չլինեին այսօրվա իրադարձությունները, ոսք այն մասին է, որ մեկ ամսվա ընթացքում Միացյալ Նահանգների միանգամից երկու նահանգ ճանաչեց Արցախի անկախությունը, եւ մարտի 29-ին հավային դարձավ 7-րդ այդպիսի նահանգը, հրապարակվեց նահանգի ներկայացուցիչների պալատի ընդունած Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը հարգելու ու ճանաչելու մասին բանաձևը։ Հետևանքներ կունենա այս բանաձևը ձեր կարծիքով։ Որքան էլ փաստեր է երույթներ ինքնին դրական, ես մեծ նշանակություն դրան չեմ տալիս հետևյալ պատճառով, եւ քանից առիթ եմ ունեցել դրա մասին խոսելու, խնդիրը Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը ճանաչելու մեջ չէ, խնդիրը Ղարաբաղյան գործոնը ճանաչելու մեջ է, խնդիրը այն փաստի ճանաչումն է, որ Ստեփանակերտում հարց է լուծում, եւ այստեղ մենք միջազգային ճանաչման կարիք չունենք, մենք ունենք ներհայկական խնդիր, երբ Ղարաբաղյան գործոնը պիտի նորից վերահաստատվի, պիտի նորից Ղարաբաղը դառնա տարածաշրջանային ինքնուրույն ռազմաքաղաքական գործոն։ Այս հարցում դուրս խնդիրներ ունենք,
նաև համահայկական հարթությունում Ստեփանակերտում պիտի որոշումներ ընդունվեն եւ հերթական նահանգը ճանաչի թե չճանաչի սա չի կարեւոր տեսեք կան չկա դուք մեկ պիտի կարողանաք դառնալ միջազգային իրավունք սուբյեկտ միջազգային քաղաքականության սուբյեկտ ասենք կան չճանաչված երկրներ որոնք ներկայացություններ ունեն միջազգային կառույցներում ես ես ավելի հետաքրքիր փաստ ասեմ քրդական Էրբիլում կան տասնյակ հյուպատոսություններ տարբեր երկրների այսինքն նրանք գիտեն որ այստեղ հարց է լուծում Այսինքն խոսքը միայն դրսում ներկայացուցիչ ունենալը չէ, խոսքը միայն դրսում ճանաչելը չէ, խոսքը այն մասին է, որ դու քեզնից ներկայացնես որոշում կայացնող գործոն եւ շատ լուրջ խնդիրներ ունենք այս հարցում եւ ես լուրջ փոփոխություն, լուրջ դրական տեղաշարժ այս առումով չեմ տեսնում։ Ինչպես Հայաստանն է դադարել ինքնուրույն գործոն լինելուց, նույն ձևով էլ Ղարաբաղն է դադարում։ Սրան դեռ կանդրադառնանք, բայց այնուամենայնիվ իմ փաստը, որ Ադրբեջանի նախագահի հետ բանակցություններից 1 օր առաջ թեկուզ նահանգային մակարդակով Ղարաբաղի անկախության հասել 7-րդ ճանաչումն է հետևում, դա զուտ պատահականություն էր, զուգադիպություն էր, թե սրա մեջ ինչ որ նված ուղերձ կամ չկա որ պատահականություն չի կարող նման հարցերում լինի դա շատ լուրջ քաղաքականություն է գեղամու ճիշտ ասում որ մեր քաղաքականությունը չի շատ լավ կներ որ դա մեր քաղաքականության արդյունքն է ուրիշ բան կներ բայց նացիալ նագների կողմից եւ շարք ուրիշ երկրների կողմից դա լրջագույն քաղաքականությունն է ոչ ոք նման բաների հետ կատակ չի անում սա նոր իրավիճակում ստեղծված հստակ մեխանիզմներ են, որոնց միջոցով ազդեցություն է ստեղծվում եւ ասենք ինչ որ process-ներ են ձևավորում աշխարհում։ Դրա համար մենք պիտի լուրջ վերաբերվենք։ Ոչ թե ասենք հրճում ենք ուրախանանք այսնից, ասենք այդ տեսակ մենք ինչքան ուժեղ ենք, հակառակը պետք է շատ լուրջ վերաբերվել այսինչ է կադարվում, ուր է սատանում։ Այդ դա մեր այդ լուրջ վերաբերմունքը հենց գեղամի ասած սկիզբը կլինի, որ մենք արդեն մենք էլ ենք սկսում քաղաքականություն։ Եթե լուրջ գնահատական 10 այս երևույթին որը չկա։ Ես նկատել եմ գնահատականը ընդառաջ գիտեք ոնց ասեք, եթե մարդ իրավաբան է, ասում են լավ, դա նշանակություն չունի։ Եթե մարդ ստրատեգ է, ասում են, այսա որ կա։ Այլ ոչ թե ըստ էության սա ինչ է։ Իսկ եթե քաղաքագետը տալիս է այսպիսի գնահատական, ինչպես օրինակ տվել էր քաղաքական եւ միջազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Ռուբեն Մավրոբյանը, որ ասել էր ինձ համար այս հարցում ուղղակի զարմանալի է եւ Ղարաբաղի թե հասարակության թե իշխանության пассив անհասկանալի դիրքորոշումը։ Ասել էր ես իր ուրախություն չեմ տեսնում Լեռնային Ղարաբաղում, կարծես թե Մոզամբիկի անկախության մասին է խոսքը, ոչ թե Ղարաբաղի։ Իրոք, բացի խոսնակի ԱԳՆ-ի եւ նախագահի խոսնակի հայտարարություններից որևէ արձագանք կամ բան չհետևեց, բայց այդ Ղրիմի անկախությունը իրոք ավելի մեծ ուրախությամբ ընդունեցին, քան այս բանացելը։ Այնուամենայնիվ արձագանքներ եղան Արցախում, բնականաբար դրանք համահունչ չէին կատարվածին, դարձ փաստին, չեմ կարծում թե նրանք էլ ինչպես են, թե բոլորը ինչպես են մտածում, որ դա չէ կարևորը եւ այլն։ Այնուամենայնիվ փաստն այն է, որ մենք կարծես թե դուրս ենք մնում քաղաքական դաշտից ընդհանրապես, քաղաքական գործընթացից ընդհանրապես եւ մեր արձագանքն էլ արդեն ոչ քաղաքական է դառնում, սա է խնդիրը։ Եվ երբ դու դադարում ես քաղաքական սուբյեկտ լինելուց, ինչի քանից պարոն Սարգսյանն է ասել եւ դու արդեն ինքնին նպաստում ես, որ հանգուցալուծումը քաղաքական դաշտից հեռանա։ Հանգուցալուծումը մեր այս կեցվածքի, դե Ադրբեջանի մասին չեմ խոսում, մենք խոսենք մեր խնդիրների մասին։ Նաև մեր այս կեցվածքի պատճառով հանգուցալուծումը քաղաքական դաշտից աստիճանաբար տեղափոխում է դեպի շփմանգից։ Ինչ վերաբերում է շփմանգին, այնուամենայնիվ ես կհրաժարվեի պատերազմ բառը օգտագործելուց, ինչն արդեն բավականին տարածված է հայաստանյան մամուլում։ Ինչ խոսք հրադադարից հետ ցայսօր նման ծավալի զինքերի նման օգտագործման եւ ավելին զինքերի զինատեսակների նման օգտագործման եւ ընդգրկման տարածքի առումով իսկապես աննախադեպ էր բայց մի բանի վրա կուզեի ուշադրություն դարձնել նման դեպքերում շատ կարևոր է լինում ասպասելիության գործոնը արդեն հիմա կարծում եմ միանշանակ կարելի ասել որ Ադրբեջանը լուրջ ոչ է բանի չհասավ եւ այս անսպասելիության գործոնը որից է լուրջ դեր չկատարեց Ղարաբաղյան կողմը կարողացավ ըստ արժանին պատասխան տալ ավելին հիմա շատ ավելի պատրաստ է շատ ավելի լուրջ միջոցներ է ձեռնարկում իրավիճակը արմատականորեն փոխելու շփման գծում այսինքն անսպասելիության գործոնը լուրջ
հետևանքներ չունեցավ։ Վերջին հարցը այնուամենայնիվ էլի Հավայի նահանգի մասին է, տեսեք, 7 նահանգներ ճանաչել են եւ ավելի շատ են նահանգների քանակը, որոնք ճանաչել են ցեղասպանությունը, որքանով է սա անդրադառնում Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությանը։ Ոչ մի կերպ ասել էր վերլուծաբաններից մեկը, իսկ այդ Հավայի նահանգի ներկայացուցիչների պալատի բանաձևում այսպիսի մի կոչ կա միջազգային հանրությանը ճանաչել Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը որպես ազատ, անկախ եւ ինքնիշխան ժողովրդավարություն, որքանով ազդուկ լինի այս կոչը ձեր կարծիքով։ Ինչ է նշանակում արտաքին քաղաքականության վրա չի ազդում կամ, բայց ոնց է Հավայային որտեղից իմացան թե Ղարաբաղ կա։ Այդ դեպիս չէ պետք է մարդկանց ասեմ, չէ՞։ Ո՞նց հայկական լոբիստական կազմակերպությունների չեկա, իրականում հայկական գործոնն էլ է շատ կարևոր, իրականում պատահական չէ, այդտեղ մենք բավականին լուրջ ներուժ ունենք։ Ոչ մի երկիր չի գնա նման քայլերի։ Ամերիկյան այդ նահանգները հսկա պետությունների չափ նահանգներ են, եվրոպական, եւ ավելի մեծ պոտենցիալ ունեն, քան շատ անկախ երկրներ։ Սա է, սա արտաքին քաղաքականության վարելու ձև է, որտեղ սա բարդ խնդիրներ լուծելու ձև է, նույնն է վերաբերում է գենոցիդի ճանաչման, չէ՞։ Եվ Միացյալ Նահանգների ճանաչումը դա փոխում է ամեն ինչ։ Բնական է նման քայլի գնալը շատ բարդ է այս աշխարհում, չես էլ կարող հաշվարկել, բայց նման ձևով քաղաքականությունը վարելը արդեն հնարավոր է, փոփոխվող աշխարհ է, առաջ նման բաներ չեն եղել, բայց դա 21-րդ դարը հիմա։ Համեկյուր դարը ցույց է տալիս նոր ձևեր, երբ որ նոր մեխանիզմներ են դուրս գալիս խնդիրներ լուծելու։ Այսպես է պես կս ամեն ինչի մնհատել։ Բացի դրանից չմոռանանք ամերիկացիների սիրած քաղաքականությունը, չէ՞, զսպումների ու հակակշիռների։ Այս մի ձերքը մի բան է ճանաչում, մյուս ձերքը մեկ այլ բան է անում, եւ սա ամերիկյան քաղաքականության հիմքում է դրված, այնպես որ պիտի հասկանալ այս ամենը, առանձնապես չոգևորվել, նաեւ առանձնապես չմտահոգվել վել մեկ այլ երևույթով։ Շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանալի տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին Ստեփանակերտում լույս տեսնող անալիտիկոն, հանդեսի գլխավոր խմբագիր Գեղամ Բաղդասարյանը եւ ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն Մանուել Սարգսյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։